Ես նորից ուզում եմ անդրադառնալ Բաքվում անօրինաբար պահվող մեր պատանդների, գերիների հարցին։ Ես զգում եմ, որ Հայաստանի իշխանությունները այս հարցը ուզում են ներքաղաքական խնդրի վերածել, իրենց դիրքերը ինչ-որ պահպանելու, ամրացնելու կամ իրենց անգործությունը թաքցնելու։ Այս խնդիրը, այս բոլոր նեղ շահերից վեր խնդիր է։ Մեր առաջնային իսկապես հարցը պետք է լինի այդ տղաներին հայրենիք վերադարձնելու հարցը։ Իշխանությունները բացարձակ ոչինչ չեն արել առ այսօր։ Այս վերջի շրջանի փոքր ակտիվությունը, արտաքին գործերի նախարարության հայտարարությունը կամ արտաքին գործերի նախարարի ելույթում Ժնևի ինչ որ ակնարկ անել այս հարցին, բավարար չեն եւ արդյունք են միայն ու միայն այս վերջի օրերին, վերջի շաբաթներին Հայաստանում ժողովրդի կողմից բողոքի եւ ինչ որտեղ նաեւ ցասումի հետևանք։ 1.5 տարի պիտի լինի, որ այդ տղաները Բաքվի բանտում են անօրինաբար եւ Հայաստանի իշխանությունները, ես կարող եմ բավական մեծ վստահությամբ ասել, որ ոչինչ չեն արել։ Դրա ամենավառ ապացույցը, գիտեք, այդ մեծ հնարավորության կորուստն է, որը Հայաստանի արտաքին գործերի նախարարը բաց թողեց իր ձեռքից Մալթայում ԵԱՀԿ նախարարների խորհրդի հանդիպման ընթացքում իր ելույթում որևէ անդրադարձ չանելով այս հարցին։ Իր 10 րոպեանոց ելույթում մի բառ անգամ չկա Արցախի մասին, բայց դա մի կողմ դնենք, բայց մի բառ անգամ չկար այս հարցի կապակցությամբ, մեր պատանդների, գերիների վերադարձի հարցում։ Ինչպիսի հնարավորության կորուստ, պատկերացրեք, 56 նախարարների առկայությամբ կամ նրանց ներկայացուցիչների Հայաստանի արտաքին գործերի նախարարը ելույթ է ունենում հենց այն կազմակերպությունում, որը ստեղծել է Մինսկի խումբը, որի հովանավորության ներքո երկու տասնամյակից ավել նրանց ներկայացուցիչները բանակցել են Արցախի ներկայացուցիչների, Հայաստանի, Ադրբեջանի հարցին խաղաղ լուծում տալու համար։ Նրանք եղել են Ստեփանագերտում, բազմիցս Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, Ռուսաստանի բարձր ներկայացուցիչները, հանդիպել են Բակո Սահակյանի, Արկադի Ղուկասյանի, Դավիթ Բաբայանի եւ մյուսների հետ, բանակցել են Արցախի կարգավիճակի շուրջ։ Չէր կարող Հայաստանի արտաքին գործերի նախարարը հենց այդ դահլիճում, այդ բոլորի ներկայությամբ հարց տար այդ մարդկանց։ Ձեր ստեղծած կազմակերպության մանդատի ներքո ձեր ներկայացուցիչները հանդիպել են այդ մարդկանց։ Խաղաղության մասին են խոսել, փորձել են հարցին լուծում տալ, կարգավիճակի շուրջ են խոսել։ Չէր կարող հարցնել, ասեք ինձ, պատասխանեք, այդ մարդիկ հանցագործների հետ էին հանդիպում, թերորիստների հետ էին հանդիպում։ Երբ որ լռել ես դու այդ ատյանում, երբ հիմա եկել ես ազգային ժողովի բարձր ամբիոնից ինչ որ հոխորտում ես եւ մարդկանց ես քննադատում, դու իրավունք չունես ընդհանրապես խոսելու։ Չունեիր այդ համարձակությունը, թե մտքովդ չէր անցնում, թե քեզ թույլ չէին տալիս։ Բակո Սահակյանը Բաքվի բանտում ճնշման ներքո, միգուցե խոշտանգումների ներքո, մարդը ասում է, սա մեր ինքնորոշման պայքարն է եղել, օրինական է եղել, եւ դա իսկապես այդ հարթության վրա պետք է դիտարկել։ Բակո Սահակյանը եւ մյուսները Բաքվի բանտում շատ ավելի ազատ են եւ անկախ, քան թե դուք ձեր ողջ իշխանությամբ այս արևի տակ ձեր դիվանագիտական իմունիտետով։ Դուք անկախ չեք, դուք համարձակ չեք, դուք վախկոտ եք, չեք կարողանում այս հարցը բարձրացնել ճիշտ ատյաններում, որովհետև վախեցած եք, որովհետև գիտեք, որ այս բոլորը ձեր սխալների արդյունքն է։ Այո, այսօր այդ տղաների վերադարձի բանալին Հայաստանի իշխանությունների ձեռն է, Փաշինյանի ձեռն է։ Փաշինյանը ոչ թե հիմա պետք է կանգնացնի բոլոր կապերը, բանակցություններ Ադրբեջանի հետ։ Դա վաղուց արած պետք է լիներ։ Առաջի պահից որ այդ տղաները քերի ինգան Ադրբեջանի ձեռը, ինքը պետք է կտրուկ փոխեր իր դիրքորոշումը, կոշտացներ, խստացներ։ Այո, սպառնար, որ կընդհատի բանակցությունները մինչև այդ տղաների վերադարձը։ Միգուցե չեք հասկանում, որ Ադրբեջանը նրանց պահում է որպես ճնշման միջոց Հայաստանից հնարավորինս գործելու համար։ Լավագույն դեպքում պահում է առևտուրի համար, բայց այդ առևտուրը չի կարող մեր օգտին լինել։ Այս խնդիրը պետք է կանգնացնել, ճնշում դնել Ադրբեջանի վրա։ Այո, դիվանագիտական լուռ աշխատանքը կարևոր է, բայց հրապարակային աշխատանքը, հայտարարությունները, ճնշումները նույնքան կարևոր են։ Այդ երկուսի համադրումով պետք է լինի։ Եվ եկեք այս հարցը միայն մարդու իրավունքների խնդիր չդարձնենք։ Դա սխալ ճանապարհով կտանի։ Այո, մարդու իրավունքների խնդիր է նաև սա։ Այն ինչ մենք տեսանք էկրաններում, ինչ կատարվել է Ռուբեն Վարդանյանի մույցների հետ, մարդու իրավունքների խնդիր է նաև, բայց ինքը իր հիմքում սա քաղաքական խնդիր է, սա ինքնորոշման խնդիր է։ Եթե հարցը մենք այդ հարթությունից հանենք, մենք ոչինչ չենք ստանա։ Երևի թե այդ տղաները այնտեղ հավերժ կարող են մնալ։ Այո, պետք է կանգնացնել բանակցությունները։ Վաղուց սա արած պետք է լինեին։ Եվ ես նորից եմ կրկնում, բանալին այսօր Փաշինյանի ձեռում է, Հայաստանի իշխանությունների ձեռքում է։ Եվ մենք պետք է շարունակենք մեր ճնշումը, մեր բողոքի ակցիաները, առավել համախմբված, առավել ուժեղ, որպեսզի այս իշխանությունները իսկապես շարժվեն տեղից և ճիշտ քայլեր անեն։ Եվ ես նորից վստահեցնում եմ, որ Ադրբեջանը ոչինչ չի կարող անել։ Ոչինչ չի կարող անել։ Պատերազմ չի լինի։ Մի հավատացեք իշխանությունների թեր մեջ թեր մնաց վախերին։ Նրանք ուղղակի չգիտեն ինչ են անում, բայց նաև չեն ուզում լսեն։ Սա է ցավալին։